Կորտունայեց համուդարատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Կարեն Կարապետյանն այսօր հանդես է եկել հայտարարությամբ, որտեղ տեղեկացվել է, որ չի առաջադրվելու առաջիկա ազգային ժողովի ընտրություններին։ Նա նաև շնորհակալություն է հայտնել իրենց վստահող քաղաքացիներին, նշել, որ Կարապետյանների ընտանիքը շարունակելու է իր ծրագրերը ի նպաստ երկրի զարգացման։ Սիրելի հայրենակիցներ, ես 6 անգամ անընդմեջ Հայաստանի Հանրապետության խորհրդարանի պատգամավոր եմ ընտրվել մեր քաղաքացիների, իմ համերկրացիների ուղիղ ընտրությամբ։ Յուրաքանչյուր հաջորդ անգամ վստահության ավելի մեծ քվեստ ստանալով, ինչի համար երախտապարտ եմ։ Այս երկար տարիների ընթացքում ես իմ ընտանիքի անդամները ճանաչել ենք պարզ ու շիտակ լինել հասարակության առաջ։ Պատգամավորական մանդատը մեր հնարավորությունները փորձել եմ ծառայեցնել երկրի զարգացմանն ու բնակչության սոցիալ-տնտեսական, հոգևոր մշակութային կյանքի բարելավմանը։ Արել եմ, ինչ կարողացել եմ, վստահեցնում եմ, պետական դիրքը երբեք չեմ օգտագործել անձնական շահի կամ ավելի մեծ իշխանություն ունենալու համար։ Քաղաքական հարաբերություններում բաց ու անկեղծ եմ եղել։ Այսօր ես որոշում եմ կայացրել, չեմ մասնակցելու ազգային ժողովի առաջիկա ընտրություններին, սա դժվար որոշում է, մարդկանց հետ ճանապարհ եմ անցել, շատերի հետ անձնական հարաբերություններ կան, թերևս նրանցից ոմանք այսօր էլ ակնկալիքներ ունեն ինձանից, բայց կարծում եմ դադար առնելու ժամանակն է, պատգամավոր դառնալն ինձ համար նպատակ չէ, մեր պետականությունը բարդ ու դժվարին վերափոխումների փուլում է։ Քաղաքական համակարգի վիճակը, իմ տեսակին ոչ հարազատ որոշ գործընթացներ ինձ հարկադրում են այս անգամ չառաջադրվել։ Շնորհակալություն օրենսդիր գործադիր մարմինների բոլոր գործընկերներիս համատեղ աշխատանքի համար։ Շնորհակալություն հատկապես մեր քաղաքացիներից յուրաքանչյուրին, ովքեր վստահել և հավատացել են ինձ։ Հասարակական քաղաքական գործընթացներին մասնակից լինելու անհրաժեշտության դեպքում համապետական խնդիրների վերաբերյալ դիրքորոշում գնահատական հնչեցնելու համար պատգամավորի մանդատ ունենալը պարտադիր չէ։ Ես շարունակելու եմ լինել ձեր կողքին, իմ պետության հետ շարունակելու եմ կարողություններիս սահմանում ծառայել մարդկանց։ Իմ ընտանիքի միջոցներով սկսած բոլոր ծրագրերն ավարտվելու են, նորերն են իրականացվելու։ Նոր ձևավորվելիք իշխանություններին հորդորում եմ հատուկ ուշադրություն դարձնել մեր անվտանգության հիմնահարցերին, դրա կարևորագույն բաղադրիչ հիմքերի հիմք տնտեսական քաղաքականությունը, բնակչության սոցիալական խնդիրների լուծմանը։ Խոստումների, ճառեր ասելու ժամկետներն անցել են, զանգ կախողներ են պետք, հատկապես ընտրություններից հետո, երբ մեր երկիրը բարդագույն մարտահրավերներ է դիմագրավելու։ Իմ համակիրներին, ընտրողներին խնդրում եմ պատասխանատվությամբ մոտենալ առաջիկա ընտրություններին և քվեարկել խղճի մտոք։ Միայն այդ պարագայում կկարողանաք պահանջատեր լինել և չհիասթափվել։ Միայն այդ պարագայում կկարողանաք ձեր զավակների արժանապատիվ ապագայի հիմքերը դնել։ Դարձյալ շնորհակալություն, համոզված եմ, դեռ հանդիպելու շատ առիթներ ենք ունենալու։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։ Տեղափոխվենք Իջևան։ Իջևանում Մամայլիա Կարապետյանի ծննդավայրում Կարապետյանների ընտանիքի միջոցներով շարունակում է մանկապարտեզի կառուցման աշխատանքները։ Սարգիս Գոքոյանն է եղել Իջևանում ու ներկայացնում է բոլոր մանրամասները։ Բարեկամության այսօր նաև երիտասարդության կանաչ մայրաքաղաք Իջևանն է, հենց այստեղ է ծնվել վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանը, ով հետագայում իր կյանքը պետք է նվիրեր սերունդների ռազմահայրենասիրական դաստիարակությանը, կրթությանը։ Այսօր Ամալիա Կարապետյանի անունով են կոչվում Վանաձորի ծննդատունը, Ստեփանավանի, Տաշիրի, Ալավերտու նորակառույց մանկապարտեզները։ Կարապետյանների ընտանիքի ներդրումներով մանկապարտեզների կառուցումն էլ շարունակվում է։ Ամալիա Կարապետյանի հայրենիք քաղաք Իջևանում շենքն արդեն կանգուն է, իրականացվում են հարդարման աշխատանքներ։ Իջևանում հպարտությամբ են խոսում իրենց համակաղակացու մասին, այստեղ ևս մանկապարտեզը վաստակաշատ մանկավարժի անունը կկրի, ինչ է Իջևանի բնակիչների խոսքով տիկին Ամալիայի գործի լավագույն շարունակությունն է, նա հաստատ կհպարտանար տեսնելով այս ամենը։ Ամալիա Կարապետյանը մեր համերկացին է, մեր համայնքի դուստրն է, որը հարս է գնացել Սարգիս Կարապետյանի ընտանիք և չի մոռացել իր հայրենիքը, միշտ էլ կապված է եղել
իր բնորանի հետ, իր մանկավարժական տարիների ընթացքում դաստիարակել եւ կրթել է շատ սերունդներ եւ իհարկե ինչ խոսք դաստիարակել է նաեւ իր զավակներին այնպես որ կապված են իրենց հայրենիքի հետ եւ իրենց հնարավորությունները օգտագործում են մեր համայնքների զարգացման համար։ Ես տեղյակ եմ, որ բազմաթիվ համայնքներում դպրոցներ կառուցել, հիվանդանոցներ եւ այսօր էլ հերթը մերն է, մեր համայնքում կառուցվում է մանկապարտեզ 200 տեղանոց, որը մեզ համար շատ կարևոր եւ մեծ ուրախալի գործ է։ Իջևանի համայնքապետարանի քաղաքաշինության բաժնի պետը կառուցվող մանկապարտեզի եռաչափ մոդելավորումն է ցույց տալիս, նման շենքի կառուցումը անգամ պետական ներդրումներով չէին պատկերացնում, ուր մնաց համայնքապետարանի սուղ միջոցներով։ Այն երես ներկայացնում է ուղղանկյուն պատկեր, ունի բոլոր կոմունիկացիոն հարմարությունները, նախատեսված է բոլոր կոմունիկացիոն հարմարությունները։ Իջևանում նախադպրոցական տարիքի փոքրիկների թիվը գերազանցում է 1000-ը, մանկապարտեզ հաճախում են ընդամենը 400 փոքրիկ։ Սա է նաև պատճառը, որ Կարեն Կարապետյանը ընտանիքի միջոցներով նախաձեռնեց նախակրթարանի կառուցումը, որը կրթական համակարգի կարևորագույն օղակներից է։ Արդեն կարելի է հաջողված փորձով հպարտանալ Ստեփանավանի և Տաշիրի գործող մանկապարտեզներում երեխաները անգամ օտար լեզուներով են խոսում, և սա 1 տարվա արդյունք է հայրենիքի զարգացման ամենակայուն հիմք ու ճանապարհ։ Մենք բոլորս հիշում ենք այն ոչ հեռու ժամանակները, երբ մանկապարտեզներ էին դատարկվում, որովհետև արտագաղթը Հայաստանում հասնում էր շատ մեծ թվերի։ Այսօր ի ուրախություն մեզ Իջևանում մանկապարտեզների կարիք կա։ Մեր մանկապարտեզները, չնայած այն հանգամանքին, որ յուրաքանչյուր տարի կարելի ասել խումբ է ավելանում գործող մանկապարտեզներում, 3 տարի առաջ 1-3 խումբ ունեցող մանկապարտեզ է բացվել, այնուհանդերձ մանկապարտեզները չեն բավարարում, պահանջարկը շատ մեծ է, մեր երեխաները շատանում են, ինչպես նշեցի ի ուրախություն մեզ։ Եվ հետևաբար մանկապարտեզների կարիքը իհարկե կա։ Եվ շատ մեծ ուրախությամբ, խանդավառությամբ Իջևանի բնակիչները ընդունեցին այն փաստը, որ Իջևան քաղաքում եւս ձեռնամուխ է եղել մանկապարտեզի կառուցմանը։ Նա մանավանդ որ այն լինելու է նոր, հարմարավետ, հրաշալի պայմաններով կահավորված, եւ դիմում են արդեն քաղաքապետարան, որպեսզի հերթագրվեն, այսպես ասած, մանկապարտեզում տեղավորվելու համար։ Մենք հպարտ ենք, որ ունեցել ենք նման համաերկրացի, համակարգացի Ամալիա Կարապետյանի նման։ Ես համար ենքան ուրախալի ա, որ մզան շատ մոտիկ ա։ Ես են ալսել եմ, ասել եմ թելելավա, իմ թորների համար արդեն ստեղ մոտիկ կլի, կտանենք, կպիրենք։ Լավա, բոլոր ճահելների համար, ես իմ երեխաների մեծացրել ա, չացրել եմ։ Հիմա թող ճահելնիքը երեխաներ ունենան, աճի, բարկավաճի։ Մեր Հայաստանը, վատա, բաց։ Ես կարուցը շատ մեծ օգութա մեր թաղամասին։ Եվ ոչ թե թաղամասին, այլ կողմնակի վերջը հարևանների։ Մեր ապագա երեխաների, հիմիկվա թորնիկների, սորնիկների համար։ Սահմանամերձ Տավուշի մարզի Իջևան քաղաքում Կարապետյանների ընտանիքի միջոցներով կառուցվող մանկապարտեզի շահագործմանը պետք է սպասել 2019 թվականի կեսերին, շինարարությունը մեկնարկել էր 2 տարի առաջ, Սպիտակի մանկապարտեզի շինարարությունն էլ զուգահեռ կշարունակվի։ Այս ամենի նպատակն է հնարավորություն ստեղծել, որպեսզի երեխաները 21-րդ դարին հարիր պայմաններում ստանան նախադպրոցական կրթություն, որը կրթական բազայի կարևորագույն օղակներից է։ Դե իսկ Իջևանցի փոքրիկները պատշգամբից են հետևում շենքի կառուցմանը, որպեսի օր առաջ հաճախեն ու նախադպրոցական գիտելիքներ ձեռք բերեն։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Իջևան։ Այժմ Վանաձոր մարզկենտրոնի 16-րդ դպրոցի 10 ուսուցիչ բողոքում են տնօրենի կատարած աշխատանքից մեղադանքների հետ համաձայն, չէ տնօրենը նշելով, որ հեյհյուրանքները առաջացել են երկրորդ անգամ նույն պաշտոնում ընտրվելուց հետո։ Ինչպիսին էր առավոտը առանց դասի դպրոցում, Վաչե Մատինյանը եղել այն տեղ ու պարզել, թե ինչու է աշակերտների 80%-ը դասի չհաճախել։
Այսօր Վանաձորի 16-րդ դպրոցի 420 աշակերտից դպրոց է հաճախել մոտ 50-ը, պատճառը սակայն ոչ տնօրենին է հայտնի, ոչ էլ ուսուցիչներին։ Ես առավոտյան եկել եմ, ինձ համար էլ ամեն ինչ անակնկալ է եղել, յուրաքանչյուր դասարանում 2-3 աշակերտ, կար դասարան 10 աշակերտ, մոտավորապես 2-3 մեծ թվով աշակերտներ այս պահին չեն մասնակցել դասապրոցեսին։ Ես ինքս քննադատում եմ այս ստեղծված իրավիճակը, որովհետև մենք ամեն ինչ արել ենք, ես փոխտնօրենային առավոտյան հրահանգել եմ, դասղեկներին հրահանգել եւ երեխաներին ներգրավել ուսումնական գործընթացի մեջ։ 25 աշակերտից ներկային 5-ը։ Իհարկե տնօրենը եկավ, տեսավ, հասանեց, որ զանգենք, իմանանք ինչ պատճառներով չեն ներկացել, բացնած որ ինձ էր անհանգստացնում, զանգահարել ենք, աշակերտ կար, ես ցուցակը գրել եմ, որ ատամնաբուժարաներ գնացել, կա աշակերտ, որ հիվանդ պառկած էր, կային ծնողներ, որ ասեցին, մենք ուղարկել ենք, բայց չգիտենք ինչի չեն եկել, ծնող կար, ասեց, մենք չենք ուղարկել, եւ կային հեռախոսաբաներ, որ կամ անհասանել էին, կամ չէին պատասխանում։ Դպրոցում վերջին 2 ամսում կրքերը բորբոքված են ուսուցիչներից, որոշները դժգոհ լինելով տնօրենի աշխատանքից դիմել են նախարարություն և մարզպետարան, պատճառաբանելով, որ վերջինս թերանում է իր աշխատանքային պարտականությունները կատարելիս։ Խմբ ուսուցիչներ, որոնք տնօրենի պաշտոնավարությունից դժգոհել են և դիմել են համապատասխան մարմիններին հարցը լուծելու համար։ Որևէ ակցիա այդ բողոքավոր ուսուցիչների կողմից չի եղել, չի ընդգրկվել ծնողական խորհուրդը, աշակերտական խորհուրդը, մենք ձենք պահել բոլոր ուսուցիչներին եւ ծնողներին եւ մտածելով տրամաբանորեն, որ օրինական մարմիններ, համապատասխան մարմիններ այդ հարցը կլուծեն։ Կա պառակտվածություն, որ որպես ուսումնական մասի վարիչ ես միանշակ մերժում եմ եւ իմ կողմից մերժելի է, որովհետեւ պառակտումը խանգարում է ուսումնական գործընթացը։ Մեղադրանքների հետ համաձայն չէ տնօրենը, վերջինս հուլիսին երկրորդ անգամ ընտրվել է տնօրենի պաշտոնում։ Նշում է, որ երկրորդ անգամ այդ պաշտոնը զբաղեցնելուց հետո դպրոցում որոշ ուսուցիչներ հավաքվել են եւ իր դեմ քայլեր են ձեռնարկում։ Հարցը բազմիցս քննարկվել է, գործին միջամտել են նաեւ պատկան մարմինները, սակայն ընդհանուր հայտարարի գալ չի հաջողվել։ Սեպտեմբեր ամսից սկսած փող տնօրենները հավաքելով որոշ խումբ ուսուցիչների, սակավաթիվ ասեմ ձեզ, որովհետև մոտավորապես 10-ն են, փորձել են ինչ-որ լարվածություն ստեղծել, ազդել ընդհանուր դպրոցի բարոյահոգեբանական մթնոլորտի վրա, ուսուցչական կազմի վրա, այսինքն ով մեզ հետ չի, նշանակում է կոլեկտիվի հետ չէ, եւ փորձել են մարդկանց հանդեպ որոշակի այսպես տնշումներ զուտ բարոյական առումով գործածել։ Իմ կողմից ամեն ինչ արվել է, համապատասխան պաշտոնատար անձանց կողմից կազմակերպվել են հնարկումներ, ընդհանուր մինչև փողզիջումների գնալ, իմ կողմից եղել են քայլեր, ընդհանուր մինչև այսօր ես փորձել եմ մեղմացնել մթնոլորտը, հարթեցնել, բայց մարդիկ ուղղակիորեն հրաժարվում են հաշտեցման կամ փողզիջման եզրեր գտնել։ Խնդրի մասին տեղյակ են նաև ծնողները, վերջինս նշում են, որ ուսուցիչները, ովքեր բողոքում են տնօրենից, անհիմն փաստարկներ են ներկայացնում։ Այսօր էլ որպես աջակցություն տնօրենին հավաքվել են դպրոցի բակում, անգամ ստորագրահավաք են իրականացրել, որով կրթության նախարարից պահանջում են հարցին շուտափույթ լուծում տրվի։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ ոչ թե անձի հարց են քննարկում, անձը կապ չունի, բայց որպես տնօրեն մենք բոլորը շատ գոհ ենք իրենից։ Առաջի հարցը թող բոլոր ասեն, որ վերացել է կաշառակերությունը։ Իօքուտ մեզ, մենք չգիտենք ինչ է նշանակում 10 դրամ հավաքելը, իսկ մինչև այդ մենք բոլորս գումար ենք տվել եւ հանդեսի համար եւ պարապմունքի մասնավոր պարապմունքների եւ այլն։ Մենք ուզում ենք ուղղակի դպրոցում տիրի այն մթնոլորտը, որը միշտ տիրել էր, մենք ուզում ենք այս խռովմունքը վերանա, ուզում ենք խաղաղ պայմաններում երեխաները դասի գնանգան, հոգեպես արդեն այնպիսի ճնշումներ են գործադրում, որը մենք տանը դուրս չի գալիս, երեխաները արդեն խոսում են դրա մասին, խնդրում ենք ուղղակի պահպանեն այն լավ մթնոլորտը, ինչ եղել է, ու մենք մեր տնօրենին ուզում ենք, որ միշտ լինի, որովհետև այս լավ պայմաններում մեր երեխաները առողջապես շատ ավելի լավ կլինեն, եթե մարդը կարողանում է այս պայմաններում, այս երկրի վատ պայմաններում կարողանում է դպրոցը բարեկարգ վիճակի հասցնել, մենք դա ուղղակի գովելի փաստ է։ Ես սովորել եմ այն ժամանակ, երբ որ տանիքից կաթում
մեջ, երբ որ դույլերը չգիտեմ ինչ ասեմ, ինչեր էր դրած խոնավ պայմաններում, երբ որ դպրոցը ծրագիր աշահեց տանինքի վերանորոգման, ոչինչ չի արվել, ու այդ փոխտնօրենները ես չեմ վախենա ասեմ, աշխատել են այդ տնօրենների հետ, ոչ մի անգամ չբարձրաձայնեցին ոչ մի կոռուպցիայի մասին, չխոսեցին ոչ մի խնդրի մասին, այսօր դուրս են եկել տնօրեն դեմ, ինչ նպատակներ են իրանք հետապնդում, միգուցե ուզում են իրանք նստեն տնօրեն, միգուցե դա է իրանց նպատակը, թող այն ժամանակ խոսեն, ինչ չեն խոսում այն ժամանակ, ինչի հենց 10 հոգունա տնօրենը վիրավորել, տնօրենը 10 հոգունա նվաստացնում, որտեղ պահանջում է որակ, ինքը վերացրել է կոռուպցիան, ինքը հենց ինքն է վերացրել, մինչև էս Փաշինյանի էս ամեն ինչը, հենց ինքն է վերացրել, էս դպրոցում վերացրել է, մենք որ ծնող կոմիտեներ կան, որ ծրարներով գումարները ուսուցիչներին տվել են, չկա, վերացրել է, մեր տնօրենի շնորհիվ է վերացրել, ու այսօր ինչի դեմ են դրան իրանք, իրանք չեն հասնելու իրանց նպատակին, եթե ես ասեմ բազմաթիվ ծնողներ ինձ ասել են, եթե տնօրենը դուրս եկավ, մենք մեր երեխային հանելու ենք, ինչ են շահելու իրանք դրանից, ինչ են շահելու, մենք սատարում ենք տնօրենին, մենք գոհենք տնօրենից, ով դժգոհա, որ ուսուցիչը փող տնօրենները դժգոհեն, թող դիմում գրեն հեռանան, մենք շատ գոհենք, իսկ իրանց ներքին խնդիրները մեզ ընդհանրապես չի հետաքրքրում, ինձ ասում է փող տնօրենը, ինձ վիրավորելա տնօրենը, դա մեզ ինչ հետաքրքրի, շատ կներեք, ծնողին հետաքրքրիա ձեր հարաբերությունները, հետաքրքրի չի ընդհանրապես, ես իմ երեխային չեմ ուղարկել, երեխաներին չեմ ուղարկել դպրոց, մենք սենց ենք բարձրաձայնել մեր խնդիրը, երեխան ոնց կարող է հաճախել այն դպրոց, որտեղ մտնոլորտն արդեն ճնշված է. Այսինքն ուսուցիչները դուք պատկերացնու եք, եթե տանը ինչ որ երկու հոգի ինչ որ վիճվում են, արդեն այդ մտնոլորտը ծանրանում է, ինչ իսկ ինչ եք կարծում, իսկ այստեղ ինչա կատարվում, այս է խնդիրը, մենք ծնող կոմիտեներով հանդերձ որ ժողով ա եղել, մեր հանգահարգաժան տնօրենը մեզ ամեն ձևի հաշվետություն ա տվել, մենք այն որ ասում ա գումարները յուրացվել եւ այլն մենք չենք հավատում, հա ուղղակի իրանք առանց փաստերի անմտածել ասել են, դե հիմա թող տակից դուրս գան, թե դպրոցի տնօրենը թե դժգոհող ուսուցիչներն ու ծնողները ակնկալում են պատկան մարմինների ուշադրությունը եւ խնդրի շուտ ապույտ լուծումը, քանզի դպրոցում տիրող իրավիճակից դժում են միայն երեխաները։ Վաչամատինյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Հաջորդիվ ներկայացնելու ենք, թե ինչ են խոսում Facebook-ում, որ թեմաներն են քննարկվում ու մեկնաբանվում։ Խնդրեմ։ Եվ այսպես հիմա Facebook-յան մեկնաբանությունների շարքից։ Պապկեն Թունյանը գրում է, ինչու է Ֆինլանդիայում կոռուպցիան շատ քիչ, 5 պատճառ։ Առաջինը, ֆիններին չի ձգում շքեղությունը, շքեղությունը միջնադարի անզվարճանք է դեգեներատորների համար։ Միայն դեգեներատը կարող է հաճույք ստանալ ոսկե ունիտազի մեջ կեղտոտելով։ Երկրորդը, ֆինները համարում էին, որ սեփական ընտանիքի հարստացումը այլոց հաշվին ատելություն ու սեփական ժողովրդի նկատմամբ է։ Ֆինները հասկանում էին, որ պետ բյուջեի միջոցների վատնումը կամ թալանը ատելություն է սեփական երեխաների ու թոռների նկատմամբ, չէ որ նրանք են օգտվելու վատ ճանապարհներից կամ սովորելու անորակ դպրոցներում։ Իսկ սեփական երեխային կամ թոռներին ատողը չասենք թե ինչ է։ Չորրորդ կետում հեղինակը նշել է, ֆինները համոզված էին, որ գողացողը վախկոտ է, նա մշտապես ապրում է բացահայտվելու և պատժվելու վախի մեջ, նման մարդը չի կարող ազատ լինել և ֆինանսական հասարակության մեջ նա ընդունելի չէ։ Հինգերորդ կետում հեղինակը շարունակում է թվարկել և ֆինները մտածում են, որ իրենց երեխաներին տեղավորել է աշխատանքի կամ մեկ այլ տեղ մեծ վնաս է հասցնում հենց երեխաներին, եթե մարդը ինքնուրույն կամ օրինական կերպով չի կարողանում հասնել իր նպատակին կրթվելու ու կատարելագործվելու շնորհիվ, դա վատ է։ Ֆինները կարծում են, որ ամեն գնով առաջ բրթելով սեփական երեխաների համար ապագայում խնդիրներ են ստեղծում, ինչի համար գրեցի սա, որ հիշենք կոռուպցիան ու մնացած վատ բաները միայն պատժելով անհնար է վերացնել, դրա համար մտածելակերպ պիտի փոխվի, այդ թվում ու առաջին հերթին իշխանության մեջ գտնվողների մտածելակերպը։ Երևանտ Վարոսյանն էլ գրում է, որ որոշել եք, թե ID քարտով պիտի հաշվառեք, որ ինչքան գումար է ծախսում ու հարկեք բոլորիս, մտածել եք տուրիստների հետ կապված ոնց եք վարվելու կամ անչափահասների, նրանց էլ եք ID քարտ տալու, հարկելու կամ մարդկանց համատարած հարկելուց առաջ մտածել եք, թե մարդիկ ոնց են աշխատում, քանի ժամ են աշխատում, ինչ պայմաններում են աշխատում արդյոք, եթե գործատուի մոտ գրանցված աշխատող լինելու մասին ակնարկեն, արդյոք վճարվում են օրենքով սահմանված ժամերից ավել, աշխատողների համար արդյոք պաշտպանված են գործատուի կամայականությունից, թե
Պատրակի կարգավիճակով օրեկան 3000 դրամով 10 ժամ անընդմեջ աշխատում են, ամեն պահի էլ այդ աշխատանքից դուրս շպրտվելու վտանգն աչքերի առաջ։ Թարս կողմից մոտենալով իրավիճակ չեք փոխի, գրել էր հեղինակը։ Ֆեյսբուքյան մեկ այլ օգտատեր Արամ Կարապետյանը գրել է իր էջում, որևէ ադեկվատ մտածող մարդ պատերազմի կողմ դժվար թե լինի, բայց Ադրբեջան գնալու ու նրանց հետ թեյ խմելու, այնտեղ ընկերներ գտնելու միտքը տարօրինակ է։ Կա ցանկություն գնացեք, ընկերացեք, թեյ խմեք, բայց հիշեք, էլի գնացողներ են եղել, որոնք հետո վախել են այնտեղից ու փախել։ Եվ ամենակարևորը, Ադրբեջանում նմանատիպ մտածող մարդիկ կան, որոնք ցանկություն ունեն Հայաստան գան ու թեյ խմեն, ընկերություն անեն։ Մեծ հաշվով այնտեղ ձեզ սպասում են, թե իրենց համար մենք միայն ագրեսոր ու օկուպանտ ենք։ Կարեն Հովանիսյանն էլ գրել է, հիմա քաղաքական այն շրջանը, երբ այսպես ասած մարդավորս է քաղաքական հասարակական գործիչներին գայթակղում են տարբեր առաջարկներով, տարբեր գներ առաջարկելով։ Կան մարդիկ, ովքեր համաձայնվում են, կան մարդիկ փորձում են մի քանի լարի վրա խաղալ, կան նաև այնպիսիները, որ կտրականապես մերժում են։ Ճիշտ չեմ համարում այժմ խոսել առաջարկների ընդունման ու մերժման պատճառների մասին։ Չի բացառվում լինեն քաղաքական անակնկալներ և այս կամ այն քաղաքական հասարակական գործին տեսնենք այնտեղ, որտեղ չենք սպասում։ Հետաքրքիր վերադասավորումներ են տեղի ունենում մարտից առաջ։ Ֆեյսբուքի անգրառումներն այսպիսին են, շնորհակալ եմ ուշադրության համար։Այս ամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։